Ողջունում եմ բոլորին իմ ալիքում, ժողովուրդ ջան, այս վիդեոն կլինի երկրորդ մասը Բելֆեգոր կայքի, որի մասին ես խոսել եի երեկ, եթե չեք տեսել այդ տեսանյութը անպայման նայեք, $12 ամեն օր, և սա կլինի երկրորդ տեսանյութը, որտեղ ցույց կտամ հերթական կանխիկացումը այս կայքից և հերթական ներդրումը էլի այս կայք։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե չեք բաժանորդագրվեք, դրեք լայքեր, դրեք կոմենտներ, ինչ եք ուզում տեսնել իմ ալիքում, նաև միացեք մեր Telegram-յան ալիքին և եկեք մտնենք այդ կայքը։ Ռեգիստրացիայի լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, ում հետաքրքիր կլինի, կարաք մտնեք, գրանցվեք և մնացածը արդեն ժամանակի ընթացքում սաղ կհասկանաք ինչը ոնց պետք է անել։ Չնայած տենց շատ բարդ կայք չի և էշտու հանգիստ առաջի տենց տեսանյութը նայելուց հետո ինձ թվում է ոչ մի հարց չի առաջանա, բայց եթե առաջանա անպայման դիմեք ինձ։ Ասեմ, որ մենք ստեղ կարող ենք վաստակել միջև 50% պլյուս 24 ժամվա ընթացքում, այսինքն եթե $100 ներդրում կատարեցիք, կստանաք վաղը $150, բայց ստեղ բարձր շատ մեծ ռիսկեր կան, նենց որ չեմ առաջարկում տենց գումարներ ներդրում կատարեք այս կայքում, մաքսիմում $10-20 ներդրում կարող եք կատարել, մի մոռացեք, որ ռիսկեր կան ու ցանկացած ժամանակ կարող է հիմա ես նկարում եմ մի ժամ հետո այս կայքը փակվի ու էլ չվճարի։ Բայց ոնց որ ասած ռիսկերը քչացնում է այն, որ կայքի ադմինիստրատորը բլոգերա, այսինքն ունի ինքը կարիերա ու չեմ կարծում, որ կարիերան տենց ջուրը կգցի ընդամենը մի կայքի համար, որտեղ ներդրում են կատարել ընդամենը $1600։ Եկեք մտնենք կայք, ռեգիստրացիան շատ հեշտ է, լոգին, մայլ, պարոլ, կրկնում եք պարոլը և կապչան եք գրում ZCG օրինակ և այդպես մտնում եք։ Так, հիմա գրում ենք login parole-ը, այստեղ գրում ենք BOF-ը, YC եւ այստեղ կարող եք տեսնել ես $20 եմ ներդրում կատարել, արդեն կանխիկացրել եմ $13 եւ իմ բալանսում կա $12։ Սխում ենք VivaTrust, ընտրում ենք Perfect Money դրամապանակով, ով գրանցված չի Perfect Money դրամապանակում, անպայման գրանցվեք եւ Payeer-ից, Kiwi-ից, Yandex-ից կարող փոխանցումներ կատարեք Perfect Money-ի վրա։ Perfect Money-ից էլ արդեն թե Իդրամի, թե բանկային քարտերի եւ թե նույն այդ Kiwi Payeer կարող փոխանցում կատարեք։ $12.15 ես ունեմ, հիմա միաց ստուգում ենք իմ Perfect Money դրամապանակը, ես ունեմ ստեղ դոլարով 0.58 ընդամենը եւ սխում ենք падать заявку։ Եվ մի քանի վայրկյան հետո ընդամենը ասում են, որ գումարը նստել է մեր դրամապանակի վրա։ Եկեք ստուգենք, սխում ենք աբնավից և կարող եք տեսնել դարձավ $12.73։ Սխում ենք իստորիա և $12.15 եկավ մեզ Բելֆեգոր կայքից։ Եվ կատարում ենք հերթական ներդրումը, օբշի իտոգ ես ներդրում եմ կատարել $20, ստացել եմ արդեն $25 երկու օրվա ընթացքում և կայքը շարունակում է մեզ զարմացնել, որովհետև այսպիսի տոկոսներով շատ ինչ բարդ է աշխատելը։ Так, $10 սխում ենք Apply Deposit և դե նախ առաջինը պետի ընտրեիք ձեր տարիֆային համակարգը, որտեղ եք ուզում ներդրում կատարեք, ես ընտրեցի երկրորդը, որի միջոցով ես կստանամ $13 24 ժամ հետո։ Так, հեսա 5 վայրկյան և կգցի մեզ ես կայքի վրա, ով չի կարող ներդրում կատարի, ասեք կօգնեմ, որպեսզի խնդիրներ չառաջանան։ Վերջ, երրորդ տարիֆային պլանը ես բացել եմ, $10 գցել եմ և վաղը այս ժամին 15-25, այսինքն մեր ժամով 16-26 կստանամ $13։ Ինձ թվում է $3 մի օրում վաստակելը, $3-ն էլ 1500 դրամա, միայն այս կայքից ես ունենում եմ այդքան գումար, ինձ թվում է նորմալ է ու պասիվ գումարը, ինչ որ գործողություն ես չեմ անում, ուղղակի գումարս գցում եմ եւ հանում եմ։ Բայց իմացեք, որ ռիսկեր կան ու ես պատասխանատու չեմ ձեր գործած գումարների համար, այսինքն եթե դուք գցեցիք կայք գումար եւ կայքը չվճարեց, իմացեք, որ դուք եք ոնց որ ասած մեղավորը, ոչ թե ես, ես ուղղակի ներկայացնում եմ կայքը, ով էլ ցանկություն ունի ինքը արդեն կարա ներդրում կատարի կամ ասնի ուղղակի ես կայքից։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, սպասեք նոր վիդեոների, մաղթում եմ բոլորիդ հաջողություն, միշտ նոր հանդիպում։